կարողանալ ընտանիքի վրայից հանի դավաճանի պիտակը, մեկը միևնույնն է, դատապարտվելու է ինքը, քանի որ ինքը այս դավաճանությանը օժանդակում է, բայց այսօր ինքը պետք է անի այն քայլը, որ ձերբակալի, որպեսզի իր ընտանիքի վրայից դավաճանների ընտանիքի վրայից դավաճանի պիտակը հանի, թե չէ գրվելու են հայոց պատմության մեջ, ես անկեղծ եմ ասում, գրվելու են հայոց պատմության մեջ, աշխատելու եմ անել այն ամենը, որ իրանք այդ պատմության մեջ դավաճանները ընդգրծվեն։ Որ 4 ամիս առաջ էլ այդ վարաչարկով ասեմ պահանջով եկել։ Մտածում եք, հա, մտածում եք, որ պաշտոնավարման ժամկետը ավարտվի։ Չէ, մտածում եմ յուրաքանչյուր հայ այսօր կարծում ենք, որ վաղը դավաճանը նորից մեկնում է ինչ-որ, չգիտեմ, հանդիպումների Բրյուսելում, չենք ուզում գլխավոր դատախազին այսօր եկել ենք, հորդորում ենք, որպեսզի մեր հայ ազգին նա չներկայանա որպես ղեկավար, նա իրավունք ունի նրան ձերբակալել ապետ եւ նրա գործողությունը կանխել հնարավորինս օր առաջ, վարկյան առաջ, քանի որ անկեղծ ժողովուրդ, ես մի բան կասեմ, խոսքս կուղեմ հայ ազգին, հայ ազգին, որ հայերին, որ նոր ծնված որդուս անհարմար եմ զգում, սիրելուս կոմպլեքսավորվում եմ, չեմ կարողանում նայելով աղբոր նկարին, որտեղ վաղը մեծանալու ասի, բապա, որ ապերին սպանեցին, ով պատասխան տվեց, ասելու եմ չտվեց, ինչ է տղաս, երկրի գլխավոր դատախազը դավաճան էր, ոստիկանապետը դավաճան էր, բանակի գեներալիտետը դավաճան էին, բակ ասի, պապ, որ գեներալիտետը բանակի դավաճան էին, բա ինչի ապերին ուղարկեցիր բանակ, ինչ եմ պատասխան տալու, ինչ եմ պատասխան տալու, չեմ կարողանալու պատասխան տալ, դրա համար խնդրում եմ հայ ժողովրդին, հայ ժողովրդին, որ միանան ստեղ, այսօր պետքա լուծվի, վաղը նորից գնալու է այս վիժվածքը, մի փաստաթուղթ ստորագրի, արդեն Հայաստանից սկսենք տալ, կարծում եմ, որ գլխավոր դատախազը այսօր իր արարքով, իր ընտանիքի վրայից, իր տղայի, իր աղջկա, իր մոր, իր հոր, իր կնոջ, իր ազգականների վրայից դավաճանի պիտակը պետք է հանի, պետք է գործի վերջը վերջով հաշվի, որ ինքը տեղից վերակենում քայլում է, ունի ողնաշար, այդ ողնաշարի շնորհիվ, այդ ողնաշարը մեկ անգամ օգտագործի ազգի համար, ես կարծում եմ, որ ինքը կգերադասի գտնվի հայոց պատմության մեջ որպես լավ մարդ, այլ ոչ թե դավաճան, այսօր ինքը պետք է կայացնի այդ որոշումը, չգիտեմ, եթե ինքը արձակուրդում է, կա ժամանակավոր պաշտոնակատար, ուրեմն թող այդ ողնաշարով անի, իսկ եթե չկայացնի, մեր հետագա քայլերը, ես անկեղծ վերջերս էլ Էդգար Ղազարյանը, որ միտինգ էր հրավիրել, ես ասել եմ, եթե Սատանան էլ դուրս գա այս իշխանության դեմ պայքարելու, ես կանգնելու եմ նրա կողքը, անկեղծ, ես կանգնելու եմ նրա կողքը, որտեղ ես կյանքի դիմաց կյանք եմ ստեղծել, ու բան չունեմ պատմելու այդ երեխուս, որ վաղը հասկանա լեզուս, խոսամ, խոսա ինքը, ու ես իրան բան չունեմ պատմելու, ինչ պատմեմ, պետք է արտասվելով ապրեմ նորից, ես չեմ կարող, անկեղծ եմ ասում, չեմ կարողանում, ես կխնդրեմ գլխավոր դատախազին եւս մեկ անգամ ճիշտ կողմնորոշում անի, ճիշտ, շատ ճիշտ, սա ոչ թե իմ երեխայի հարցն, արդեն սա հայ ազգի պետություն ենք կորցնում, ոնց կարելի է պետություն կործանող ազգադավ վարչապետին, դավաճանին չձերբակալել, ես կարծում եմ, որ ազգային անվտանգությունը, գլխավոր դատախազությունը, քննչական կոմիտեն, միահամուր ուժերով կգտնվեն ողնաշարով մարդիկ, չեմ կարծում, որ այս դատախազության շենքում բոլորը Արթուր Դավթյանի պես անողնաշար են, չէ, որովհետև մինչև առայսօր Արթուր Դավթյանը անողնաշարի կարգավիճակա ցույց տվել, իշնելով, ասելով, որ ձեր պահանջը ամենաարդարն է, նաև ինչով անողնաշար, սրա բացատրությունն էլ տամ, քանի որ ինքը ցուցում է տվել հարցակննել Նիկոլ Փաշինյանին, բայց քննչական կոմիտեն առը համարում իրան, առը, կամ վերցրելա եւ մերժելա դավաճանի հանցակազմի բացակայությունով, դավաճանությունը մերժելա, չգիտեմ ինչու։ Միգուցե Արթուր Դավթյանը փորձում է վերջին պաշտոնի, հա, վերջին ամիսները կամ օրերը ձգձգել ու նոր գլխավոր դատախազի վրա գծել այս գործը, նոր դատախազը։ Դա ինչ կապ ունի նոր գլխավոր, արդեն 2 տարի է, չէ՞, որ այս դավաճանությունը տեղի է ունենում անընդ մեջ, ինչի դրանով, որ ինքը փորձում է իր վրայից գցի, ասի, ես չհասցրեցի անեմ, դե թող միգուցե իշնի բացատրի, մինչև առայսօր ինչ գործողություն են արել քնչական, ես քնչական կոմիտեում ասել եմ, դուք վաբշե ընդհանրապես Ջալալին կանչել եք հարց տակ, ամսի 25-ին տեղյակ էիք, ոչ բարով կոչված դավաճանը ազգային ժողովից հայտարարեց, որ տեղյակ էինք, որ պատերազմա լինելու, ու հարց տվել է 26-ին ամբողջ Ղարաբաղի ՊԲ-ում, ինչ ես բերես մենք արել, այլ ոչ թե պաշտպանություն, անցել պաշտպանության, զորքին ինչ ես բերել տեղավորել զորանոցներում,
հարց տվել եք, ասում եք ճիշտ ասած, տարի 8 ամիսա, տարի 9, արդեն 2 տարի է քնչական գործը հարուցվել։ Դեռ տեղյակ չէին իրանք, որ քնչական կոմիտեում, տեղյակ չէին, որ Ղարաբաղի ՊԲ-ում պրես մենք է եղել այդ օրը։ Միշկային դե ձերբակալել են ախր Միքայել Արզումանյանից առաջ Ջալալ կար։ Դրտող ձերբակ Օնիկ Գասպարյան կա։ Չէ, որ վերջը վերջով նեղանում են գեներալները, տարբեր տեղերից մեսիջներ են ուղում, ուղարկում կամ ասում են պակաս տղեկ չեն իրանքել, մեկը ինչ-որ ակնարկա փորձում անի, ես այսօր հայտարարում եմ, որ պակաս եք, եթե դուք օժանդակում եք այս դավաճանությանը, այս դավաճան վարչապետին, ուրեմն դուք պակաս տղեկ եք, դուք հայեր կոչվելու իրավունք չունեք։ Ես այսօր կարծում եմ այն քաղաքացին, այն մարդը, որ դեռ մինչև առ այսօր համարում է, որ ինքը հայ է ու միշտ իր երեխային մեծացրել է, արել է 15 տարեկան, չգիտեմ դեռ չափահաս չեն կամ չափահաս, ու ներկայացել է իր երեխան, միշտ իմացել է, որ հայ է, գոնե երեխաները իրանց ծնողներին հարցան, ինչի՞ չենք վերկենում, վերկենանք էլի, այսօր արդեն խնդիրը ես չեմ եկել ասեմ, որ իմ տղային սպանել են, ես դա գիտեմ, բայց ես եկել եմ ասում, երկիր են կորցնում, քանի որ թանկ են վճարել, տղայիս Արունը, Արցախի հողից իմ տղայի Արյան հոտն է գալիս, դա իմ համար սրբություն է, ես չեմ կարողանում հասկանամ, էլ ինչ է պետք էս ազգին, էս տականքը, էս դավաճանը հելել ասում է ինձի հանեք, ռադար եք, չէ ազգովի, այսինքն ոչ հայերը մնացել են, ասում են չէ մնա մինչև վերջ մեզ նվաստացրու, հա ինչի՞ չէ, նաև խոսքս կուղեմ օլիգարխներին, հարուստներին, առանց փողով, առանց հայրենիք փողը ո՞ւմն է պետք, որ գնաս միտեղ ասենք լինես միլիարդատեր, բայց դե ներկայանալու ես, որ դու հայ ես, չէ վերջը, թե ասելու ես ուզբեկ եմ, թե թուրք եմ, չգիտեմ, ինչ ես ներկայանալու, հայ, չէ, ասենք, բայց առանց հայրենիք ո՞ւմն է պետք, բայց 30 տարի կերտեցինք, ամեն ինչ արեցինք, ես առաջին նախագահ, պաստորեն, եթե Արտուր Դավթյանը չի կալանավորում Նիկոլ Փաշինյանին, ուրեմն թող կալանավորի Լևոն Տեր-Պետրոսյանին, քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանն է, չէ, սանկախությունը կերտել ու շարժումը սկսել, որ Արցախը Հայաստանն է, Արցախը Հայաստանն է, մյուս Արցախ ենք ունեցել, Արցախի Հանրապետություն ենք ունեցել, ուրեմն խաբել է Լևոն Տեր-Պետրոսյանը այս ազգին, խաբել են այն մարդիկ, ովքեր որ այդ 80-ական թվականներին, որ այս շարժումը սկսել են, հայոց համազգային շարժումը սկսել են, այդ մարդիկ ուրեմն պետքա պատասխան տան, եթե վերջ չեն կանում, ասեն, որ այո, Հայաստանի չկա, Արցախը Հայաստան, այսինքն Շուշին դժգույն քաղաքը, ես չեմ կարողանում պատկերացնել, ճիշտ ասած երեկ լսեցի, որ Վազգեն Սարգսյանի ախպերը, ոնց որ այդ անունը ի՞նչ է, Արամ Սարգսյանը, ազգանունը չեմ էլ ուզում ասեմ, Արամիկը երևի էլի, նա ես չեմ էլ ուզում, ես կուզեի, որ պրոստը Վազգենը մի պակ գիշերը երազին գար էլի իր, նա լեն սիլակաշեր, ասել մենք, ես արդեն կասկածում եմ, որ դա Վազգենի ախպերն է, անկեղծ եմ ասում, չի կարող, լավ աղբերը այտենց այդ պահվածքը չէր կարա ունենալ, որ ազգը իր աղբորը սպառապետա կոչել, բայց ինքը երես ա թեքել, ինքը երես ա թեքել իր եղբորից, նա ոնց կարա երկրում լինի փող վարչապետ, նա եթե իր մի արգանդից դուրս եկած իր աղբորից ա երես թեքել, նա ոնց կարա մեզանից երես չթեքի ժողովրդից, նրա համար թքած ա, նույն կուրծքը կերել են, մեծացել են, ոնց կարա նրանից երես ա թեքել իր սպառապետ աղբորից, ոնց կարող ա ինձանից երես չթեքի, ձեզանից երես չթեքի, մի խոսքով այսօր այն օրնա, որ կարծում եմ անկեղծ արդեն չեմ հոգնել, կռվելու եմ, իհարկե, իհարկե շարունակական ա լինելու, պարբերական ա լինելու, միանշանակ պայքարելու եմ, անկեղծ եմ ասում, մի քիչ էլ որ տղաս մեծանա, հետս ա գալու պայքարին, հետս ա գալու պայքարին, որպեսզի կարողանամ ասեմ, տղաս պայքարել ենք այսքան իրար, դու էլ իմ հետ ես եղել, չգիտեմ, մեկ ա Արտուր Դավթյանը պետք ա հասկանա վաղ թե ուշ, ինչ էլ ունենա պատասխան ա տալու, չի կարող պատասխան չտա, ասո դատաստան ա ունենալու, ինքը չտա պատասխան, իրա բալենա ասու կոմից, դժբախտ պատահարի, իրա մեքենայով իրա բալեն, գնալու ա վրա երթի ենթարկվի, վթարի, եթե ասո դատաստան, հայրենիքին դավաճանելը, դա ես չեմ պատկերացնում էլի, որ կարա երկրի գլխավոր դատախազը, սա երկրի գլխավոր դատախազն է, ոչ թե ինքը դարձել է Նիկոլ Փաշինյանի անձնական օգտագործման դատախազը, եթե այսօր ինքը այդ որոշումը չկայացնի ու չձերբակալի, չնայած իրան շանտեղ չեն դնում, ես դա էլ դաժե կառույցները, ուժային կառույցների ղեկավարները, մեկը մյուսի, դաժե աշխատակիցները, մեկը մյուսի նկատմամբ հարգանք չունեն, իրար չեն հարգում, իրար չեն վստահում, այս այ ամբողջ խնդիրը, բանակի գեներալիտետը չեն վստահում իրար, բայց ինչ, ուզում եմ հասկանամ, բանակը վերջը կազմալուծում է,
Սուրեն Պապիկյանը, ախր, որնա դաշի իրավունք չունես ծնվելու էլ, նման վիժվասկները իրավունք չունեն ծնվելու, ոնց երկիրը բանակ ունենա, բանակը քանդես, կազմալուծում են, ես գեներալները չեմ հասկանում, գնալու են Ադրբեջանի բանակում գեներալները, հա, թե Թուրքիայի, ես պրոստո զարմանում եմ էլի, բա վաղը ինչ են ընելու, իր ատաղ են մեին, մեծանալը մեր ասի, պապ, դու մի ժամանակ գեներալ էիր, թե ֆորմեն արդեն սպարտիվնի տեղ հագնելու է, չնայած իրանք այդ ձև օգտագործեցին գեներալի համազգեստը, որ չգտնվեց մեջները մի տղամարդ, որ կոնկրետ այսօր, ես կարծում եմ գշեի պետը կարա կանչի համ գլխավոր դատախազին, համ ԱԱԾ-ի տնօրենին, ասի շատ զգուշ, հանձնարարում եմ ձերբակալեք, եթե սրանց ողնաշար չունեն, կարծում եմ, եթե չգիտեմ, գշեի պետ ունենք, թե չունենք, մի ժամանակ չունենք, արդեն այնքան եմ զզվել, չեմ նայում, ոչ մի սայթերում չկամ, չեմ ուսումնասիրում, չեմ նայում, ու պետքա ձերբակալեն։ Պարոն Գալյան, նաև նախաձեռնությունը էքսել մարզային այցելություններ զոհասնարանի ծառայությունից, կան այդ օրինակ, այո, կան, կան մարզերի ծնողներ կան, մի փոքր կողպեք ինչ է ասել, հա, մարզային դուր ոչինչ լավ չէ, հիմա կացեն լացում են, բայց դե լացելու է էլի, ինչեր ինք հասնելու, դե մեր այցելությունները ասենց ասեմ ձեզ միայն մարզերով չի, Երևան քաղաքով էլ ենք շփվում, պանթյոններ, այսինքն գերեզմանատներ են գնում, որտեղ որ ծնողները փորձել են, որ իրանց երեխը վաղը, եթե իրանց մի բան լինի, իրանց երեխայի կողքը բերեն, են երաբլուրում չեն գտնում, Երևան քաղաքի գերեզմանատներն են գնում, որ առանձնացած տղաների ներ են, ճիշտ եմ հիշում, տվյալներն եք նաև, նաև լրացնում ենք, հավաքագրում ենք, քանի որ չունենք պետություն, չունենք իշխանություն, ունենք դավաճանների ոհմակ, քանի որ մինչև առ այսօր պլյուս մինուսով են խոսում տղաները, երկրում պատերազմը ավարտվել է իրանց ասելով, ու խաղաղություն են մուրում ծնկաչոք, որ ես էլ տանկ Ալիևին, են էլ տանկ Ալիևին, են էլ տանկ Ադրբեջանին, են էլ Ադրբեջանին, բայց թվերը զոհերի, թվերը պլյուս մինուսով են մեր տղաները, ինչի մասին է խոսքը, վերցնենք վառ օրինակ, հարցնեմ Արտուր Դավթյանին, որ իր ծնողի դին մեշոքի մեջ գցած լինի մորգում պատի տակը, ոնց կնայի, բայց որ ինքը գրվեց այդ դավաճանների պիտակում իր ընտանիքը, դա էլ է լինելու էլի, որ դրանք հողարկավորության չեն արժանանալու, ես կարծում եմ, եթե մի եկեղեցական կգտնվի, որ Արտուր Դավթյանի կամ չգիտեմ նման այս իշխանությունների կլինի մկրտություն, կլինի չգիտեմ հարսանեկան արարողություն, այն մարդիկ, որ հա մեզ մեր ընտանիքին չի կպել, քաշվել են մեր կողմ, բայց չեն ազգում, որ հայրենիքը կորցնում են, էլ մկրտվելու ու հարսանիք անելու կարիք չկա, հայրենիք է կորցնում, դե երեխաներին ամուսնացնում, բա մենք չէինք ուզում մեր երեխաներին ամուսնացնենք, ուզում էինք, լավ եք արել ամուսնացնում եք, թող բախտավոր լինեն, բայց հայրենիք է կորցնում, որտեղ են գնալու, ու պետքա հասկանան մի կաչ բանել, մեր տներից չեն սկսելու, է թուրքը որ մտավ, իրանց դղյակներից են սկսելու, է գալու են իմ կվարտիրան, ինչ անեն, ծավը տանեն, իմ կվարտի շատ շատ ինձ պիտի գան Եռաբլուրում, իմ ամենաթանկ տեղը Եռաբլուրն է, պիտի գան Եռաբլուրում վիզս կտրեն, թողան չեմ թողել իրանք կտրեն, ես թույլ չեմ տա, որ թուրքի ձեռքը ինձի հասնի, բայց իրանց տներից են սկսել, իրանց դղյակներից, թո մտածեն այդ հարուստները, ոչ թե փախնելով լրատվականից փախնեն, են մյուսից փախնեն, են մյուսից փախնեն, վայ ինձ չեն կպել, խոսքեր են ասում, քաղաքական չգիտեմ ինչքան կուսակցություն կա, դուք ավելի լավ կիմանաք, մինչև առ այսօր զարմանում եմ այս կուսակցությունը, դե Էդմոն Մարուկյանին չեմ համարում էլի կուսակցություն, Էդմոն Մարուկյանինը չգիտեմ ինչ է էլի, Էդմոն Մարուկյանը տականք է բարի զուն իմաստով, այն կլասիկ տականք է էլի, ու այդ քաղաքական կուսակցությունների անտարբերությունն եմ հասկանում, տոշնի իրաց պահում են արձականության տիկոյի պես, անգրագետ վիճակով, հայրենիք է կորցնում, ուրիշ հանց ընտրություն լինի հարուրատ, կուսակցություն ու հասարակական կազմակերպություններ կպնում են իրար ու դաշինք են անում, եսի մինչ են անում, ընտրության են առաջադրվում, բա վեր կացեք, արա հայրենիք եք կորցնում, էլ որ ընտրության ես առաջադրում, հայրենիքդ կորցնես, ո՞ւմ համար ես ընտրվելու, այդ տականքներ, վեր կացեք, ամեն մեկդ մի կուսակցություն եք ստեղծել, որոշակի կուսակցական տղեր, կուսակցության տղեր կան, կուսակցության նախագաներ կան, որ երկրում չեն, այսինքն պետականորեն խոչընդոտում են, որ այն տղեկը, որ ձեն ունեն, հարգում են իրանց խոսքը, արժեք ունի, սաստել են, երկիրը չեն կարողանում մտնել, ցավոք ստեն
Նապաստակներն են երկրում, փիշիկները, այսքան բան կասեմ։